Ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանի ներկայացմամբ հանրապետականն ու բարգավաճ Հայաստանը ամբողջ Երևանով սկսել են ընտրակաշարք բաժանել։ Նման հայտարարություն բարև Երևան Դաշինքի համամասնական ցուցակը գլխավորող Մարտիրոսյանն արեց այսօր լրագրողների հետ հանդիպմանը։ Բնականաբար մեր ոստիկանությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը շատ լավ խոչընդոտում եւ հետեւում են դիմության ներկայացուցիչների գործունեությունը, բայց երբեք որ ամբողջ Երևանում եք սկսել են արդեն ընտրակաշարք բաժանել, իրենք դրամասին տեղյակ չեն։ Երեք ավազանգ երկար եղավ, որ կոնկրետ աջակնյակում եւ մի քանի այլ համանում, բայց կոնկրետ աջակնյակում 10,000 դրամականներ անձին դրամադրվել է հարաբերական կուսակցության կողմից եւ այսօր սպասվում է բարգավաճ նույնքան եւ ավելի սպասվում է բարգավաճ Հայաստանի կողմից։ Որպես երկրին ինչ որ այլ խոստումներ է տալիս, որ ընտրակաշարքի խոստումները հատկապես այդ երկու ուժերի կողմից են։ Մարտիրոսյանը հավելեց, թե ընտրակաշարքին ու վարչական ռեսուրսի օգտագործմանը զուգահեռ քարոզարշավի ընթացքում հանրապետականի ներկայացուցիչները խոչընդոտներ են հարուցել բարև Երևան Դաշինքի համար։ Երբ որ ընդդիմությունն է խաղ որևէ փոփոխություն անում, ոստիկանությունը անպայման պետք է խոչընդոտի ուշքի դառնի։ Բայց եթե հանրապետականի ներկայացուցիչներն են ինչ ասես անում, ոստիկանությունը բնականաբար խելոք պետք է իրեն պահի, շատ հանգիստ եւ նույնիսկ մեր ներկայացուցիչները անձամբ են լսել, թե ինչպես ոստիկաններից մեկը քանաքեր Զեյթունին եւ փորձել է բարձանալ եւ շենքից խանգարող երիտասարդների միջամտի, հանրապետականի ներկայացուցիչն ասել է պետք, երբ որ ասեմ այն ժամանակը գնաս ու ոստիկանը շատ գնով հանգիստ այդ հրամանը կատարել։ Այսինքն այն ինչ որ տեսնում ենք, մեկ անգամ եւս ապացուցում է, որ ազատ արդար ընտրությունները երազանք են դեռևս մնում։ Այդքանով հանդերձ ժառանգության ներկայացուցիչները համոզմունք հայտնեցին, թե բարև Երևան Դաշինքը հաղթանակ կտանի մայիսի 5-ին կայանալիք մայրաքաղաքային ընտրություններում։ Իմ ակնկալիքն է իսկապես, որ բարև Երևան Դաշինքը մեր քաղաքացիների մի փոքր ակտի մասնակցության դեպքում, որ միայնակ մեծամասնություն կվերցնի, հակառակ պարագայում ես կարծում եմ առաջինը կլինի քաղաքական ընտրությունը։